Ավտորիտարիզմից եք խոսում։ Եկեք մի հատ խոսանք ավտորիտարիզմից, էլի։ Էդ ոնց եղավ, որ Լևոնք, որպեսզի ձեր շեֆի որդին դառնա ազգային ժողովի պատգամավոր, միանգամից 3 հոգի պատգամավորական ցուցակում հրաժարվեցին իրենց մանդատից։ 3 հոգի իրանց մանդատից հերթով հրաժարվում է, որ Ռոբերտ Քոչարյանի որդին դառնա պատգամավոր։ Ինչի՞, որովհետև Լևոն Քոչարյանը այդպես շատ օրենսդրական ջիղ ուներ, որովհետև բանը Լևոն Քոչարյանը շատ լավ է տիրապետում նորմատիվ իրավական ակտերի դիսպոզիցիաներին եւ իրավական կոլիզիաների ողջ ներկապնակին, եւ հիմա այստեղ օրենսդրական ակտիվ գործունեություն է ծավալում, դրա համար է, պարոն Ռուստամյան, 3 հոգի ձեր մոտից մանդատից հրաժարվեց, որ Լևոն Քոչարյանը դառնա պատգամավոր։ Բա դա է ավտորիտարիզմը, այ ձեր ցավը տանեմ։ Ընդ որում այնտեղ ոչ SMS կա, ոչ վարչության որոշում կա, ոչ բան կա, ասվել է, արվել է։ Դուք եկել եք ընդդիմադիր ավտորիտարիզմի փառահեղ դրսևորում եք դուք, կենդանի հուշարձանն եք դուք, դուք ավտորիտարիզմի բանն եք, գրիմ արված դեմքն եք, բայց մեկ-մեկ ինչպես որ իրական կյանքում դեմքն այնքան այլանդակ է, որ նույնիսկ գրիմը չի կարող կոծկել տգեղությունը։ Ձերն է այդ ավտորիտարիզմն է։